հակակոկտեյլային կայանները գտնվում են շրջակա միջավայրի նախարարության, այսպես ասած, կառավարման տիրույթում, բայց ես խոսել եմ եւ Արարատի մարզպետի եւ Արտաշատ համայնքի ղեկավարի հետ երեկ եւ այո, մենք ունենք վնասներ, բայց նաեւ արձանագրվել է, որ ամբողջ գիշեր հակակարկտային կայանները ամբողջ ծավալով իրենք աշխատել են եւ սա նաեւ գիտական ապացուցված փաստ է, որ հակակարկտային կայանները մի կողմից իրենք բավականին արդյունավետ են, բայց երբեք 100%-անոց արդյունավետություն չեն ունենում։ Այնտեղ կան այլ, այսպես ասած, գործիքներ, օրինակ Վրաստանում այդ հրթիռների տարբերակն է կիրառվում, բայց կարծեմ այնտեղ այլ հարցեր կան, որոնք որ այս պարագայում դեռևս մեր մոտ կիրառման խնդիր ունենք։ Գիտեք, կգնահատենք վնասները։ Երեկվանից վնասները գնահատում ենք, կգնահատենք վնասները, կհասկանանք իրական չափը եւ բնականաբար կառավարության հնարավորությունների սահմաններում միշտ էլ մեր քաղաքացիների կողքին կանգնած ենք, կփորձենք մեր ունեցած հնարավորությունների սահմաններում վնասները գնահատելով աջակցել։ Գեղամ Նազարյան։